Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք մեր ազգի ներքին թշնամիների մասին, կամ ինչպես այլ կերպ ասենք, այն հայերի մասին, որոնք իրականում հայ չեն։ Այսինքն, ոչ թե ձեպտեալ հայն Թուրքիայի տարածքում, որ թուրքական ազգանուններով, բայց ավելի լավ հայն, այլ Հայաստանի տարածքում ապրող մարդիկ, որոնք ազգությամբ հայ չեն, բայց ազգանունները հայկական են։ Հիմա բոլորդ կմտածեք եզդիների մասին, կամ քրդերի մասին, կամ ասորիների մասին, ոչ արգելիներս, այս ազգերը մեր հայ ազգին ավելի բարեկամ ազգեր են։ Խոսքը գնում է հրեական ազգի մասին, հրեաների մասին, հրեական ծածկանուններով, հայկական ազգանուններով մարդկանց մասին։ Այդ թվում ես շատ ազգանուններ կարող եմ ասել, հիմա հերթով կթվեմ։ Նախ ինչպես սա եղավ։ Ասենք պատմության մի փոքր խորքերը։ Երբ որ Տիգրան Մեծը հրեաներին բերեց, բնակեցրեց Վանի տարածաշրջանում, և հետագայում նրանք ամենաառաջին, ինչպես պատմությունն է մեզ ասում, առաջինը նրանք վացեցին Տիգրանակերտի դարպասները հռոմեական զորքերի առաջ, այստեղից էլ սկսեց հայկական պետության ներքին քայքայումը հրեաների կողմից։ Ես այս մասին հաղորդում եմ ունեցել, և շատ հրեասերներ, հրեաներ հայկական ազգանուններով հարցակվեցին ավելի շատ պարզապես։ Հիմա երկար չեմ ասնի հին պատմությանը, կարճ կասեմ հիմնիկվա բաները, որտեղից է ստեղծվել։ Նախ, երբ որ ստեղծվեց Խազարական պետությունը, այսօրվա Հյուսիսային Կովկասի, Ռուսաստանի, մերձ Կասպից Ծովյան շրջանում դեպի մինչև Ուկրաինա, այս պետությունը ստեղծվեց որպես թուրքերի պետություն։ Սկզբում հեթանոսների, հետո կրոնապող եղան մի մասը քրիստոնյա, իսկ հետագայում թագավորները նստան և կրոնապողվեց հուդայականություն։ Այսինքն, սա մի թուրք հրեական պետություն էր, որի կործանումը հետագայում ավելի էր ուժեղացնելու հարվածը դեպի մյուս ազգերի վրա։ Այսինքն, ռուսները կործանեցին այս պետությունը փորձելով ձուլել իրենց մեջ, բայց իրականում նրանք ձուլվեցին Ռուսաստանի մեջ, բայց հասան Ռուսաստանի կայսրության մեջ հիերարխիայի և հիերարխիան պաշտպանելով նաև նրա գավառներում, նրա գրաված տարածքներում։ Հիշեցնեմ բոլորիդ, որ Խազարների հետնորդները այսօր ադրբեջանցիներն են, թուրքահրեա, նրանցից հետո, որ քիչ-քիչ եկան ադրբեջանցիները քոչվոր, հետո խառնվեցին այն ժամանակվա թուրքահրեա ազգերի հետ և դառան ադրբեջանցիներ։ Դա է պատճառը, որ Իսրայելը մինչև այսօր Ադրբեջանին տեսնում է իր ազգակից ժողովուրդ։ Սուտ նրանք պաշտպանում են սուտ մամեդականություն, սուտ շիա են, իրականում նրանք ավելի շատ հրեա են։ Նրանց մի կցորդը նաև կումաններ ազգ են, ինչպես ռուսներն են ձևակերպում, դա թուրքերի կումա բառից է առաջանում որպես սանիկ, բայց իրականում դրանք կումիկներ են, այստեղից է առաջացել կումիկ ազգության անվանումը։ Եվ մյուս ազգը, որի մասին ես շատ եմ խոսել, դա գագաուզներն են, կարճ հիշեցնեմ, որ դրանք պեչենեկներն են, էլի թուրքա-խազարահրեական ցեղախումբ, որոնք թվով քիչ են, բայց թուրքերին բաժանող էին, դրա համար ասում են բաժանակ։ Հետո, որ նրանք արդեն դավաճանեցին թուրքերին, քանի որ քիչ էին միշտ ռուսի հետ չէին կարող կռվել, անվանեցին նրանց գագաուզ, այսինքն դավաճաններ։ Հիմա այս բոլոր ազգերը իրենց մեջ ներառում են ոչ միայն թուրքական արյուն, չնայած որ նրանց մի մասը քրիստոնյա են, օրինակ գագաուզները 100%-ով քրիստոնյա են, բայց նրանք ավելի շատ հոգով թուրք են, քան թե քրիստոնյա մարդ։ Այսինքն նրանց ուղղությունները հրեական գլխավորության բաժանվեց մի քանի ճյուղավորման, որպեսի չվերանա, որ հետագայում աշխարհում քանդակություն, ինչ-որ վատ գործեր անեն քանդեն երկրները։ Ես ձեզ ասել եմ, որ գորշկայլերի հիմունքը առաջացել է հենց գագաուզներից, որոնք իհարկե հայ ազգի համար մեկ թշնամիներն են։ Հիմա շարունակեմ ազգանունները գագաուզական։ Շատ տարօրինակ չէ, որ հրեական ազգանունները մի մասը նման են շատ հայկական ազգանունների, Եվրոպայում ապրողների, ինչու, հարց է ծագում։ Քանի որ սա պարզ առևտրական գաղտնիք է, քանի որ նրանք միշտ աշխարհում զբաղված էին մեքենայություններով, շանտաժով, սպանություններով, գողություններով, անտիկվարի խապելով մարդկանց, փախնելու համար նրանք իրենց համար ավտոմատ վերցնում էին
հայկական ազգանուն, քանի որ նրանք արևելքից են, դեմքով ինչ որ դե եվրոպացու համար կապ չունի, մուք է, ուրեմն լրիվ մի ազգ են, ինչպես ռուսներն են ժամանակին ասում, լիցո կավկասկայի նացիոնալիստի։ Այսինքն նրանք իրենց ուզում էին ներկայացնել հայ, որ հրեայի արունը չընկնի։ Եվ այսպես էլ նրանք իրենց վրա վերցնում էին շատ հայկական վերջավորությամբ ազգանուններ, որով ուզենալով ապացուցել, որ հայերն են այդ պատմությունը անում, բայց իրականում իրենք հրեա են։ Ես հիմա կթվեմ մի քանիսի անուն։ Նախ Գագաուզիայի Հանրապետության առաջին նախագահի անունը, որը կատարել էր հեղափոխություն, հայտարարել էր Գագաուզիան անկախ պետություն Մոլդովիայի կազմում, հետո մոլդովական զորքերը ճնշեցին և նա ունի վարչական ինքնավարության իրավունք հիմա։ Ազգանունն էր Ղանդիգելյան։ Ղանդիգելյան, շարունակեմ։ Յուլիա Տիմաշենկոն, որի հայրնումայրը սովետի ժամանակ թաքուն ցեխավիկներ էին, այսինքն սպեկուլյացիայով էին զբաղվում, մի քանի երկիր փոխվելուց հետո խորհրդային միության դեն ժամանակ սահմանները փակ եւ սառը պատերազմին չէին կարող փախնել Եվրոպայի բարենմուտ, փոխվելով Լիտվա, հետո Ուկրաինայից գալով Հայաստան, նրանք իրենց վերցրեցին մի ազգանուն, որ Հայաստանում այդքան էլ աշխի չլինեն, իսկ մեր հայերը, որպես հիմար, միշտ ինչքան յան են տեսնում, ասում են մերն է ուրախանալով, նրա ազգանունը Գիրզիլիա, բայց իրականում դա հրեական ձևակերպ։ Հրեական ձևակերպում է այն ազգանունները նաև, որոնցից մենք չենք հասկանում, օրինակ Բատյան, Սլոբոդյան, Միտյան, Բոնտյան, Կասյան, զարմանալի չէ, Վարլամով հայկական, Միասնիկյան, Մրավյան և այսպես շարունակ կարող եմ թվել, որոնք Հայաստանի քանդման մեջ մեր դերը խաղացել, դրա համար ասում են ինչու Անաստաս Միկոյանը Հայաստանին օգուտ չտվեց, չնայած խորհրդային միության ամենաբարձր մարդներ և միակներ, որ կարողացավ Ստալինին հաղթել, հենց սրա համար։ Շարունակեմ այսօրվա Հայաստանի պատմության մեջ։ Լյուդմիլա Տեր Պետրոսյան, նույնիսկ բոլոր տվյալներով գրված է, որ նա հրեայի աղջիկ է, Լենինգրադում է ապրել և Լևոնին վերբով կարել և կպցրել են, սա արդեն ասում են պատմության մեջ չի գրած, իրականությունը, հրեական ուղղությունը հենց Լենինգրադում սովորելու ժամանակ։ Իսկ Լյուդմիլա Տեր Պետրոսյանը հրեական իր հերթին Հայաստանի համար պատրաստել էր մի ստահակ կնոջ, որի անունն է Աննա Հակոբյան, որի մասին նույնիսկ ընտանիքի և անձնական կենսագրության մասին ոչ մի տեղեկություն չկա, բացեք մանեկեք, միայն գրած է սովորել այստեղ, սովորել այնտեղ։ Եվ այնպես չէ, որ Աննա Հակոբյանը ընդհանրապես Հայաստանում չունի ոչ ծնողներ, ոչ բարեկամներ, իսկ այդ եղբայր կոչեցյալն էլ, ով գիտի, ֆիկտիվնի մեկ այլ շպիոնական ծառայություն է։ Շարունակեմ, որ նման հրեաներ ծածկանուններով տվյալ ազգերի կան աշխարհի տարբեր երկրներում։ Ես նշել եմ Մեդվեդևը, ազգանունը Մենդել։ Ես նշել եմ Պուտինը, Պուտինի պապը եղել է հրեա, եղել է Ստալինի գլխավոր խոհարարը, հենց այնպես չի Պուտինը հասել այդտեղ, եթե չեք տեղյակ չեք, գլխավոր խոհարարը, դա անգլիական բիֆիթերի պես մի պոստ է, նա կարող է թունավորել, կարող է չթունավորել, դրա համար ընտրվում է ամենավստահելի մարդկանցից և նա բավական բարձր դիրք ունի Կրեմլին։ Էլ չասեմ Ուկրաինայի բոլոր ղեկավարները, հերթով, մի հատ ավակով էր միջները հայ, մնացած բոլորը Գրոյսման, Յակիբյուկ, Յակեբյուկ, Յացենյուկ, Էլիեսին, Պարաշենկո, Զելինսկի, Էլ Սևշուն, 100 հազարավոր հրեական ազգանուններ։ Իսկ Ուկրաինայում ես ներկայացրել եմ, ինչու էին նրանք վերցնում այդպիսի անճոռնի ազգանունները, որը չի համապատասխանում ուկրաինական ազգանուններին, քանի որ Ուկրաինայում մի քանի անգամ եղել է հրեաների ջարդ ուկրաինացիների կողմից, և նրանք, որպիսի մեկը մյուսին տարբեր էին, վերցնում էին այդպիսի անհասկանալի ազգանուններ ուկրաինական վերջավորությամբ, որպեսզի կարողանային իրար տարբերեին, մինչև իրար տեսնելը հրեային թե չէ։ Ուզում եմ մեկ բան էլ ավելացնել, որ հրեա գագաուզական ազգանունների մեջ մտնում է Հայաստանում եղած մարդիկ, Կարա Պողոսյան, Կարա Մանուկյան և վերջապես Քյոսյան, Քյոսայան, ահա հասկանում եք ինչու են Մոսկվայում Քյոսայաններ այդքան հակահայ։ Էլ չեմ ասում
Լավրովի Կալանթարիա. Ցավոք սրտի, ես հիմա ասում եմ այն փաստերը, որոնք իրականության են։ Սրանով չեմ ուզում վախեցնել, ուղղակի ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ կան նաև այսպիսի բաներ։ Հայազգը մինչև ներսից չմաքրվի ընդհանուր, դրսից անընդհատ փորձելու են այդ ներսինի շնորհիվ երկիրը վերածել քաոսի, ինչպես ես արդեն նշեցի շատ մարդկանց անուններ, բոլորը երևի հասկանում եք, ազգային ժողովում, պետական պաշտոնների եւ այլն, ինչքան մարդիկ կան հազարներով, եւ այսօրվա դրությամբ երկրի նաեւ ներքին քանդողության վիճակը նման ստահակներն են, ստորներն են, որոնք կարողանում են ներսից քանդել։ Ես նույնիսկ չաթերներ չեմ ուզում բացել, որ դրսից կան մարդիկ, որոնք հայկական ազգանուններով ներսի հիմարների վրա մի փոքր գումարի դիմաց ստանում են քանդելու հրամաններ և կատարում են։ Ասենք վերցնելով այնպիսի ազգատոմ, որը նույնպես այո Շիրակի Բագրատունի միգեծով նաև հրեային, քանի որ բանի հետ կապ ունի, վերցնելով Բագրատունի ազգանունը փորձում են Հայաստանում կատարել իրենց ձև գործը, չհասկանալով, որ նրանց առաջ հիմարությունները բավական շուտ աչքի ընկնում, երբ որ մասնագետն է հետխոսում նաև։ Սա էլ պատասխան նրանք, որ ուզում են ովքեր փորձեն գտնեն ինչ-որ լրտեսական ցանց եսիմինչ։ Այ պիտի սկսեք այդ մարդկանց մեջներից հանել, որ հասկանաք, որ ներքին քանդողները ովքեր են։ Ցավոք սրտի, սա մեր ազգի ցավագին մասերից մեկն է, որ չի հավատում։ Նա ուրախանում է ցանկացած Յան ազգանունով, չհասկանալով, որ դա հենց իր տունը քանդողն է։ Յանը վերջ հայ է, նրա հետ ընկերություն ունի։ Չնայած հենց այդ Յանն է իր տունը քանդողը։ Շարունակելով թեման, ասեմ եւս մի ցավալի փաստ, որ հենց նոր նայեցի, ինչպես են գերի զինվորների ծնողներին զորով կարմիր բերետավորները հեռացնում Նիկոլի դիմաց ցույցանելուց։ Ուրեմն ասեմ, պես կարմիր բերետավորներ, դուք եւ ձեր երեխաները, լուրջ եմ ասում, դուք հենց հիմա քար եք գցում ձեր երեխաների բախտին։ Հիշեք, որ այս կադրերը նահելով ձեր երեխաներին ոչ մեկ ընկերություն չի անելու, անընդհատ երես են տալու, էլ չասեմ, որ ոչ մեկ նրանց հետ չի ամուսնանալու։ Դուք ձեր լեկտի պահվածքով ազգադավ ազդում եք ձեր երեխաների ապագայի վրա։ Ու հիշեք, որ չի լինելու այնպես, որ միշտ ձեր ուզածը լինի։ Դուք ինքներդ զոհ եք տալու ձեր երեխաներին։ Ու հետո մռմռակ, ինչու այսպես եղավ, ինչպես շատ հղպացած երեխաների ծնողներ, որ փողը դնում են գրպանը, գնում դառնում են մարդասպան նարկաման, հետո մարդ է սպանում, բերդ է նստում կամ ինքն է կախվում, ասում են ինչու այսպես եղավ։ Նույնն է դուք անում եք ազգի հանդեպ։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկի թարևանը չի գիտի, որ դուք կարմիր բերետավոր եք, և չեն խոսում սաով սրանցից ուշ մնացեք։ Դուք կոնե ձեր առած դիմաց մենք փորձեք ձեր երեխեք հետ խորտակցեք, ճիշտ եք պահում, թե չէ նրան ոնց են նայում դուրս։ Այդ մենակ է 200,000 ավել փողը Նիկոլից ստանալը, չէ որ ուտեք ու լավ եք ու լավ ասկավ։ Շարունակելով զրույցը, այսօր ասում եմ Հայաստանի մասին է, նաև միլիոն լսեցի, որ 120% պետք է բարձրացվի դատախազության, թե դատավորների աշխատավարձը։ Լավ հարգելիներս, էլ ուր, երևի մի քանի միլիոնի էլ հասել, իբր որ կոռուպցիա չլինի։ Ախորշակ ուտելուց է բացվում, օրենքով են փակում կոռուպցիան, ոչ թե փողը բարձրացնելով միայն։ Եթե դու բարձրացնում ես թեկոս 150 միլիոն, բայց նրան մեկը 10 միլիոն է տալիս, եւ օրենքը չի կարող դատավորին բռնել, ըստ Հայաստանի օրենքի ոչ մեկ չի ձերբակալու, ինչի՞ չպետք վերցնի ո՞։ Ուզում ես սարքի մի միլիարդ էլի բերեն 10 միլիոն տանք վերցնի։ Սարքի 100 միլիարդ էլի բերեն 10 միլիոն տանք վերցնի, որտեղ ինքը պատ չի պատժում։ Սա էլ օրենքի մի բաց թողում է։ Իսկ ընդհանուր առմամբ երկիրը պայելով այս վիճակում, նոր լսեցի, որ Արցախում ուզում են մեկ ամիս հայտարարեն, արդեն հայտարարել են ինչ-որ սահմանապակումներ կորոնայի պահով։ Ես չեմ ուզում պատմական գուշակել, բայց հենց սկսվում են սահմանապակումներ կիրառելը, իմ մոտ ավելի տհաճ զարգացում է, որովհետև սահմանապակման ժամանակ նրանք մահանակը բռնեն, թե չի կարելի ցույցանել, չի կարելի սանել, մինչև իրենց կեղտոտ գործերը որոշեն։ Իսկ քանի որ հենց հիմա վակումի մեջ է գտնվում ցանկացած խոսակցություն, ցանկացած
երկրի տարածքում դժվար է ասել, թե ինչ է սպասվում մի քանի օրից։ Իրոք դժվար է, որովհետև բոլոր երկրների լրատվականները լռում են։ Բոլորը անխտիր լռում են։ Եվ մի բան ասեմ, ավելացնեմ նաև, որ հրեական ազգանունների վրա և ազգությունների վրա, որոնց առաջ են մղում, ասեմ ձեզ, որ միջազգային վարակաբանական կենտրոնի ղեկավարը, որը ներկայանում է իբրև Եթով բացի, իրականում երեք խոսել եմ այդ մասին, Տիգրայի ազգից է, բայց ավելի եմ խորացել, փաստաթղթերը հայտնաբերել եմ բավական երկար մտորելուց հետո, տեսել եմ, որ նա հուդայական Տիգրայա է, այսինքն հովանավորությունը նրա կրկին անգամ գալիս է Իսրայելից։ Այստեղից էլ եզրակացություն չէր կարող մի հատ ինքնավարություն չունեցող ցեղախմբի ղեկավարին տալ միջազգային այդպիսի մեծ պաշտոն, որը պետք է քանդեր աշխարհը, իսկ վաղը միսօր բնական է քաղության նոխազ կարող են գցել նրա վրա, ասել նա Իրանով։ Ինչպես ամեն ինչի չէ, կապում են մի անհատի հետ ու փորձում են վերացնել։ Այդ անհատի վրա գցել։ Խոսքս չեմ ուզում հնչի որպես տագնապ, որպես վաղ, ուղղակի ես ներկայացնում եմ միշտ այն, ինչ որ կա։ Ու անընդհատ հայտնաբերում եմ թուրքեր, հայախոս թուրքեր, իմ համար այն հայը, որը թուրքի հետ ընկերություն է անում և թուրքի կյանքով է ապրում, բայց փորձում է Հայաստան գոռալ, դա իմ համար ամենամեծ թուրքն է։ Ամենամեծ թուրքը ներքին թուրքն է, որը հոգով թուրք է։ Դրա համար, հենց որ հայտնաբերում եք այդպիսի մարդկանց, նրանց ընդհանրապես առհամարեք, որ նրանք հասկանան, որ իրենք այդ ձևով խաղից դուրս են, թող գնում են ինչ ուզում են դառնան։ Ինչ ուզում են դառնան, մինչև նրանք վնաս եթե տան Հայաստանին, կարելի է պատժել, բայց եթե վնաս չեն տալիս, հիմարաբար քարոզում են, իբր օրականին ցար հոգ են գրում, ես հայ եմ, բայց զգացվում է թուրքի։ Ուզում եմ իմանամ, ով ես, որտեղից ես, ինչ ես արել, ինչ ես ավարտել, հարգելին ես, իմ բոլոր ընկերները գիտեն ես ով եմ, ես անընդհատ չեմ ներկայացնելու գովաբանել, հասարակ հայ մարդ եմ, դա բավական է։ Եվ երկրորդ հարցը, բացում տեսնում ես, ինչ որ Ռուսաստանում ռուսախոս ինչ որ մի կենտանին է, ռուսների հետ ապրող։ Ես չեմ ուզում կրկին անգամ առադառնալ այսպիսի թեմաներին, ուզում եմ ասել, որ հարգելիներս, աշխատեք ձեր մեջ նույնպես ճանաչել ծպտյալ օտարերկրյա շպիոնների, կապ չունենա կարող լինի հայ, բայց հոգով և սրտով նվիրված Կրեմլի շուն կամ Թուրքիայի շուն կամ Իսրայել և Անգլիայի շուն, մի կարծիքով բոլորը միասին նույնն են, այո։ Եթե հայ ազգի դեմ որևէ բան են անում, ուրեմն բոլորը նույնն են։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ բարի օր, հարգելիներս։ Սա տագնապ չէ, սա ուղղակի խոսակցություն էր, կհանդիպենք վաղը։